Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն առաջին անգամ սահմանել է երեխաների համար աղի օգտագործման նորմեր։ Հայտնի է, որ մեծ քանակությամբ աղի օգտագործումն առաջացնում է հիպերտոնիա, սրտային հիվանդություններ եւ ինսուլտ, նույնիսկ վաղ հասակում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը սահմանել է չափորոշիչներ նաեւ մեծահասակների համար։ Այսուհետ խորհուրդ է տրվում օգտագործել օրական ավելի քիչ քան 2000 մգ աղ, ինչպես նաև անհրաժեշտ է օգտագործել 3510 մգ կալիում, քանի որ որպես կանոն մարդու սննդակարգում աղի ավելցուկ եւ կալիումի պակաս կա։ Օրինակ 100 գրամ բեկոնի կամ պոպկորնի մեջ կա մոտավորապես 1500 մգ աղ։ Վաղը փետրվարի 6-ին ժամը 12-ին Գյումրիի Արևամանուկ կենտրոնում Civitas հիմնադրամը կներկայացնի իր հերթական տարեկան զեկույցը Հայաստան 2012 ընտրության տարի, որին անմիջապես կհետևի հանրային քննարկում, ապակենտրոնացման հրամայականը եւ հեռանկարները թեմայով։ Քննարկման մասնակիցներն են Սախարովի անվան իրավապաշտպան կազմակերպության Շիրակի մասնաճյուղի նախագահ Սեյրան Մարտիրոսյանը, ակադեմիկոս Սերգեյ Նազարեթյանը եւ ազգագրագետ Արտաշես Բոյաջյանը։ Քննարկումը կվարի լրագրող Civitas հիմնադրամի վերլուծաբան Թաթուլ Հակոբյանը։ Հակոբ Պարոյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը բոլորին հրավիրում է դիտելու Գնամեռի Արիսիրյան ներկայացումը նոյեմբերի 8-ին ժամը 19-ին։ Նույն ներկայացումը կարող է դիտել նոյեմբերի 9-ին նույն ժամին։ Իսկ նոյեմբերի 10-ին թատրոնը հրավիրում է դիտելու Էսպես մինչև երբ ներկայացումը։ Իսկ Երևանում այսօր սպասվում է արևային առանց տեղումներ եղանակ։ Ծանոթացեք եղանակի տեսության ամբողջ Հայաստանում։